շատ սերիներկաններ, հարգելի ուտեր, ողջունում եմ բոլորի, Հայաստանում, Վրաստանում և աշխարհում կրոնի կամ համոզմունքի ազատության արդի հիմնախնդիրները տարածաշրջանային համաժողովին։ Պետք է արձանագրել, որ կրոնի ազատությունը ամենակարևոր ազատություններից մեկն է, որովհետև ես գոնե համոզված եմ, որ մարդը Աստծուն հավատալով առաջին հերթին հավատում է ինքը իրեն և հետևաբար կրոնի ազատությունը, Աստծուն հավատալու ազատությունը իմ պատկերացմամբ առաջին հերթին ամեն մարդու ինքը իրեն հավատալու ազատությունը։ Իհարկե ժամանակակից աշխարհում և դրանից առաջ կան մարդիկ, ովքեր իրենց հավատում են ընդհանրապես Աստծուն չհավատալով, բայց միևնույնն է, այս պարագայում են մարդը ինքը իրեն հավատալու գործընթացում առանցքային դերակատար է դարձնում մարդուն և սա չափազանց կարևոր է։ Նկատի ունեմ, որ կրոնի ազատությունը իհարկե մարդու ազատությունն է, կրոնի նկատմամբ մարդու ազատությունը ամենակարևոր ազատություններից մեկն է և դա առնչվում է ունի այն բոլոր արժեքների հետ, որոնք համընդհանուր կերպով այսօր ճանաչված են մարդկության կողմից։ Լինի դա ժողովրդավարությունը, թափանցիկությունը, մարդու իրավունքները, ազատությունները, արդարությունը և այդպես շարունակ։ Այս առումով ես ուրախ եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը մի երկիր է, որը իսկապես հետամուտ է կրոնի, համոզմունքի, հավատքի ազատությանը, խղճի ազատությանը և նոր Հայաստանը առավել ևս լիարժեք հավատարիմ է այս արժեքներին և կարծում եմ այն, որ այսօր Հայաստանի ազգային և տվյալ համատեքստում կրոնական փոքրամասնությունները իրենց զգում են լիարժեք, դա իմ ասածի կարևորագույն ապացույցներից մեկն է և ես ուզում եմ ասել, որ մեզ համար սա սկզբունքային հարց է, որ ազգային կրոնական փոքրամասնությունները Հայաստանի Հանրապետությունում պետք է երաշխավորված լինեն իրենց լիարժեք, իրենց ինքնությունը պահպանելու, զարգացնելու և իրենց ինքնությամբ հպարտանալու հնարավորություն պետք է ունենան։ Ընդհանրապես կրոնը և միջկրոնական հարաբերությունները թերևս հաջորդ ամենակարևոր թեման, որովհետև երկար ժամանակ ընդունված է եղել մտածել, որ կրոնը և կրոնական պատկերացումների տարբերությունները սովորաբար բաժանում են մարդկանց իրարից։ Բայց մենք այս իրավիճակը բավականին տարօրինակ ենք համարում նաև այն բերումով, որ հանրահայտ կրոնների կամ ամենատարածված կրոնների մեծ մասը նրանք ըստ էության բխում են միևնույն Աստծուց։ Եվ սա մեզ ստիպում է ասել, որ բաժանարար գծերը ոչ թե կրոններն են քաշում, այլ դրանց մեկնաբանությամբ զբաղվող մարդիկ։ Որովհետև մեր հավատքը և համոզմունքը այն է, որ կրոնը իրականում մարդկանց միավորելու համար, կրոնը իսկ իրականում խաղաղություն և ներդաշնակություն հաստատելու համար, կրոնը իրականում երջանկության հասնելու համար է, մարդկանց օգնելու համար է, որ նրանք հասնեն երջանկության։ Եվ եթե բաժանարար գծերը կառուցվել են այս կամ այն կրոնի տեսության բերումով, այսինքն մարդկանց տարբեր մեկնաբանությունների բերումով, դա նշանակում է, որ այս բաժանարար գծերը կարող են վերածվել նաև նույնպիսի մարդկանց նոր մեկնաբանություններով, նոր մոտեցումներով և իրենց իսկ կողմից քաշված և ստեղծված բաժանարար գծերը վերածնելու միջոցով և դրա ամենակարևոր նախապայմանը փոխադարձ հարգանքն է միմյանց ունեցած համոզմունքների, զգացմունքների, հավատքի, պատկերացումների և ընկալումների վերաբերյալ։
Եվ ես հատկապես այս առումով եմ կարևորում այսօրվա համաժողովը, որովհետև այս համաժողովում փոխադարձ հարգանքը առավել ևս ընդգծվում է եւ այսպիսի համաժողովները պետք է օգնեն, որ մենք կրոնի, խաղաղության, ազատության, սիրո եւ ներդաշնակության կրոնական պատկերացումների մասին հասնենք ընդհանուր մեկնաբանության, ընդհանուր հայտարարության։ Ես հավատում եմ, որ սա հնարավոր է, նաև գիտեք, ինչքան դժվար է, բայց դժվարությունները մանավանդ Նոր Հայաստանում երբեք եւ ոչ մեկին չեն վախեցնում, այնպես որ մեր համաժողովին մաղթում եմ դուխով հետամոտ լինել այս բարդ հարցերի լուծմանը եւ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, ելույթի համար խոսում եմ տրամադրել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան պարոն Արման Թասունյանին։ Մեծարվա պարոն վարչապետ, հարգարժան պարոն Բերգատելյան, ձեր գերազանցություններ, տեսմաններ, հայ առաքելական եկեղեցու կրոնական համայնքների եւ կազմակերպությունների սիրելի ներկայացուցիչներ, Վրաստանի ժամանած անդրել, հարգելի միջնային եւ բարոներ։ Ողջունում եմ այս տարածաշրջանային կոնֆերանսը, որը վերաբերում է զրահին ու արտահայտած թեմայի կրոնի ազատության ու դրա հետ կապված հիմնահարցերին Վրաստանում եւ աշխարհում, Հայաստանում, Վրաստանում եւ աշխարհում։ Շնորհավորում եմ Եվրասիա տարածաշրջանային համագործակցության հիմնադրամին այս կարևոր միջոցառման անցկացման կապակցությամբ։ Այդ միջոցառումը նվիրված է այնպիսի արժեքների, որոնք անփոխարինելի են մարդու կենսագործունեության, յուրաքանչյուր հասարակության բնականոն զարգացման համար։ Իհարկե յուրաքանչյուր ոք ունի մտքի, խղճի, կրոնի ազատության իրավունք։ Այս իրավունքը ներառում է կրոնը կամ համոզմունքները փոխելու ազատությունը եւ դրանք ինչպես միայնակ, այնպես էլ այլոց համատեղ, հրապարակած կամ մասնավոր կարգով արտահայտելու ազատությունը։ Նշածս իրավունքը երաշխավորված է ինչպես մեր երկրի ստացած միջազգային պարտավորություններով, այնպես էլ մեր երկրի սահմանադրությամբ։ Հայաստանի Հանրապետությունում երաշխավորվում է նաև կրոնական կազմակերպությունների գործունեության ազատությունը, որը նույնպես ամրագրել է երկրի համանդրությունը իր հիմունքներով։ Ուզում եմ կարևորել վարչապետի կողմից հնչած այն դրույթը, որ երկրում սկզբունքորեն կարևոր է համարվում եւ պետք է պաշտպանված լինի կրոնական կազմակերպությունների գործունեության ազատությունը եւ փոքրամասնությունների, կրոնական փոքրամասնությունների գործունեությունը։ Չափազանց կարևոր դրույթ է, որը կարծում եմ արձանագրում է նաև մարդու իրավունքների պաշտպանության համար կարևոր նշածով։ Անվիճելի փաստ է, որ մտքի, խղճի եւ կրոնի ազատությունը ժողովրդավարական պետության քաղաքակիրթ հասարակության հիմքերից է։ Այն ոչ միայն կրոնական որոշակի պատկանելիություն ունեցող մարդկանց ինքնությունը եւ կյանքի մասին նրանց ընկալումները ձևավորող կենսական տարրերից է, այլ կարևոր երաշխիք է նաև բոլոր նրանց համար, ովքեր օրինակ որևէ կրոնի հետևորդ չեն կամ չունեն կրոնական համոզմունքներ։ Ժողովրդավարական հասարակության անբաժան մասը կազմող բազմակարծությունը, որը դարերի ընթացքում հաջողությամբ գնով է նաև ձեռք բերվում, կախված է այդ ազատությունից։ Այստեղից է բխում արգելքը, որը նպատակ ունի բացառել մարդու իր կրոնական համոզմունքները կամ կրոնական պատկանելիությունը բացահայտելուն, այդ համոզմունքները փոխելուն ուղղված ցանկացած հարկադրանք։ Այս բացարձակ արգելքն է, որ կազմում է այս ազատության հիմնարար երաշխիքներից մեկը։ Դա երաշխավորելու հանրություն ունի նաև մեր երկիրը։ Կրոնի դավանանքի կամ մտքի ազատությունը սերտորեն կապված է նաև մարդու մյուս իրավունքների եւ ազատությունների հետ։ Օրինակ, այս ազատության բարձր պաշտպանությունն ուղղակիորեն ազդում է խոսքի ազատության, հավատների ու միավորումներ կազմելու ազատության եւ ինչ այլ ազատությունների հետ։ Սահմանադրական կարևոր երաշխիքներով հանդերձ պետք է ընդգծել, որ մեր երկրի հայոց պետականության համար մեր ժողովրդի կյանքում բացառիկ կարևոր իրավի պատմական նշանակության վեր է ունեցել հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Մեծ է իհարկե հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու դերը առաքելությունը ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանության գործում։ Դրանով հանդերձ կրոնի եւ դավանանքի ազատությանն առնչվող հարցերով խտրականության ու խարանի անարդար վերաբերմունքի բացառումը կարևորագույն նշանակություն ունի հասարակությունում համերաշխության եւ տարբեր կրոնական հայացքներ ու համոզմունքներ ունեցող մարդկանց նրանց խմբերի խաղաղ գոյատևության համար։
պետք է բացառվի կրոնական պատկանելիության հիմքով իհարկե ցանկացած խնդրականություն։ Եվ այստեղ ուզում նաև նշել, որ համաժողովին է անցած դարաշրջանի սեփական մասշտաբի վրա զգացել այս թվում կրոնական խնդրականության ու այդ հիմքով կոչանման ու քարանի ենթարկվելու կյանքից ու սեփականությունից զրկվելու դաժան հետևանքները։ Մենք ինքներս պարտավոր ենք հայրենիքով վերաբերվել յուրաքանչյուր մարդու կրոնական հայացքներին, նրա խղճի ու մտքի ազատությանը բարձր գնահատելով այս արժեքների յուրաքանչյուրի դերը։ Ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպանի կարևորագույն նշանակություն ունի մտքի, կրոնի եւ դավանանքի ազատության պաշտպանությունը։ Այստեղ աշխատանքները տարվում են ինչպես անհատական իհարկե դեպքերով, այնպես էլ իրավական համակարգի կատարելագործման ուղղվածությունները։ Ամենը մեկ օրինակ հաջողված նշեմ համագործակցության, որ մենք իրականացրել ենք Եվրասիա տարածաշրջանային համագործակցության հիմնադրամի կողմից եւ հիմնադրամի կողմից բացատրված հարցի հիման վրա եւ դիմեցի ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակ փորձագրության ենթարկելու Հայաստանի Հանրապետության համապատասխան օրենքի նախագիծը եւ մենք հիմա մեր գործընկերների հետ թե կառավարությունից, թե քաղաքացիական հասարակությունից եւ միջազգային գործընկերներից հետևում ենք այս նախագիծը վերամշակման ենթարկելու փուլում։ Ուզում նաև նշել, որ մարդու իրավունքների պաշտպան իհարկե ակտիվ ներգրավված է լինելու եւ ստացվում է նաև բարձր հանձնարարությունը այս ոլորտում համագործակցելու գործընկերների հետ։ Կարծում եմ, սա այն հարցերից է, որ պարտադիր պետք է ունենա ներառական նաև մասնակցության սկզբունքը հիմքում, որովհետեւ միայն այդ կերպ է կարծում եմ հնարավոր է հասնել հաջողության այս կարևորագույն հարցում։ Շնորհակալ եմ ուշադրությանը։ Պարոն Փաշինյան, ելույթի համար խոսք ուզում եմ տրամադրել Հայաստանում և Վրաստանում Նիդերլանդների թագավորության արտակարգ գերդերազոն դեսպան պարոն Ձորապ։ Ընտրել պարոն Ձորապ։ Dear Prime Minister, Ombudsman, members of Armenian government and Parliament, representatives of the Armenian Apostolic Church and of the Georgian Orthodox Church, honored denominations, colleagues and friends. What a pleasure to be back here and continue our discussion on contemporary issues of freedom of religion and or belief in Armenia, Georgia, and the Belarus of nicely found beyond. I have fond memories of our last meeting here in America 2 years ago, and later in a smaller meeting, a smaller setting of tolerance in the Levi Conference Hotel. Thank you, Isabella, Olga, and Gebor, for all the work done and for bringing such an impressive crowd together, both quantitatively and qualitatively. 2 years ago, I discussed in my opening remarks a specific aspect of many religions that tend to be forgotten often, the missionary zeal, which may lead to issues like perceived intolerance, irritation, and to policies to counter it. Maybe the international audience, especially evangelicals, and if here, Jehovah's Witnesses, recognize themselves in the missionary zeal, whereas local dignitaries representing churches might recognize the dangers of proselytism, in usual slang, stealing souls. Both are implicitly central in our discussion, in the general discussion on freedom of religion and belief, and might pop up today. But today I'd like to focus on some other aspects. Freedom of religion and belief is one of the human rights, and the Ombudsman dealt eloquently with that. But it addresses crime often not only states, but also the population at large, and vested institutions like churches. It then has to do with the question how countries perceive themselves. Yesterday evening at the opening reception, one of the speakers described both Georgia and Armenia as Christian nations, and historically speaking, rightly so.
The majority of both populations see both countries as Christian. Your nationhood was formed by Christianity, and it is clear that your mainstream culture is Christian, by all means. But both nations are also identified by minorities that have been and still are constituent parts of the same nation. And they deserve recognition for that, as was said by previous speakers. I hope that today we will be able to recognize both the Christian nature of both societies and the religious diversity of both nations. But we might also dig a bit deeper. It's clear from literature, both fiction and non-fiction, official and popular, that both Armenia and Georgia see themselves as especially privileged by the grace of God as Christian nations, deserving a special relationship between the state and what I might call the main church. And from that perspective, I'd like to refer to a recent meeting of you, Prime Minister, with the Catholicos. And when receiving the Catholicos in your office, you inaugurated a working group on state-church relations. Your address was published on the government's website. But today you went wider again and you gave sort of a Friday morning sermon, which was music to my ears. But I'd like to zoom in again on the issues that you discussed. Since preparing for today, I read the address again. And, Mr. Prime Minister, you take a starting point exactly on this position, the deep and warm relationship between the Armenian Church and the Armenian nation-state. But you also make important references to the different responsibilities state and church have. One that struck me as leading for today's discussion is where you relate to the national identity. I quote, "However, we likewise need to understand to what extent our views coincide in terms of preserving identity and what issues exist in this context that we should discuss. We likewise need to understand, coincide, and issues that we should discuss." And another one relating to education, another quote, "The Mother See suggests teaching the history of the Armenian Apostolic Church in our schools. In this context, the first question is whether we should set a distinction between the history of the Armenian Apostolic Church and the history of the Armenian people. And if we do, why and how we put this distinction, and so on." And I repeat again some words. "And if we do, why and how we put this distinction, and so on." So there is quite a lot to be discussed. From the general perspective, as you both elaborated on just a few minutes ago, and from the more narrow policy perspectives, as you set out in your speech like that. There is a third aspect that I'd like to address when closing, and I'd like to refer to the planned discussion on competing rights this afternoon. You, Ombudsman, you already referred to freedom of religion as one of the human rights. You did not mention one right that is very sensitive in many respects, and again the Prime Minister referred to that a few months ago. If you are of a different sexual orientation, how do we deal with that? To be yourself, so to speak. Both of you addressed being yourself as essential. The metaphysical nature of most religions, their history, their traditions, and the reference they make to old scriptures make it difficult to interact with and respond to new developments and new insights. Then, given the fact that the religion feels inspired by someone transcendental and is founded on old wisdom and insight, make it inflexible, and the road to conflict is open. I hope we can lay headway on this issue of conflicting rights in the later afternoon and close this conference in peace and, even more, in understanding. Society is waiting. Thank you very much.
խոսք ուզում եմ տրամադրել Հայաստանի ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Շոմի Շահի քննարկարությանը։ Distinguished Prime Minister Փաշինյան, Mr. Tatmayan, Ambassador Zuma, Mr. Terrian, let me just welcome all of you. This is really an incredibly vibrant hall with representatives from civil society, from faith organizations, from governments, parliaments across the two countries, Georgia, Armenia, and beyond. And I have to say that for me this is a special format in particular. Having served 3.5 years, actually almost 4 years, in wonderful Bolor, and now having spent an amazing just over 1 year in Kyrgyzstan. So I would like to say in particular to everybody Barzes, Bolor, as well as Mogesamovit, Zirpasov, Kaledivo. I would like to thank, of course, the Eurasia Partnership Foundation for bringing us all together here today. Quite a testament to the important role that civil society plays here in Armenia, as in Georgia, and of course to thank the government of the Kingdom of the Netherlands for also making this possible, and also supporting a number of other important initiatives and projects in this space. As the Secretary General, Antonio Guterres, said, reiterated, reminded at the General Assembly, actually just last month, in today's world, the world must stand together. We must counter those who seek to humanize and divide, and we must defend freedoms of religion and belief as part of this path. Colleagues, the international moral and legal basis and the mechanisms for these rights as a core element of democracy and human identity have long been clear. In fact, the cornerstone Universal Declaration of Human Rights was agreed by all the United Nations member states over 70 years ago, which states very firmly that everyone has the right to the freedom of thought, conscience, and religion. And this includes the freedom to change one's religion and belief, and the freedom, in public or private, to manifest one's religion or belief in teaching, practice, worship, and observance. Building on the Universal Declaration, freedom of religion and belief has been enshrined in international law since 1973 through the International Covenant on Civil and Political Rights. Today, the United Nations Human Rights Committee closely monitors the implementation of these rights with respect to freedom of religion, especially in terms of religious minorities within countries. And both Armenia and Georgia have received recommendations from the committee in previous years in this regard and have made welcome steps forward. And the United Nations remains ready and willing to work on these issues and the details of which we will discuss later in the course of the day. For example, here in Armenia, in recent years, the Constitution of 2015 includes Article 41 on the freedom of thought, conscience, and religion, which very closely mirrors the words and the language of the Universal Declaration. The UN Human Rights Committee also maintains a leading independent expert, the Special Rapporteur on the freedom of religion and belief, with a mandate to reach out to member states to help and to assist in identifying specific obstacles to these freedoms and customizing recommendations. Later today, we'll have the opportunity to hear from Mr. Shahid via a video address, and he remains, I know, always open to come to country visits and work together with you. Now, I think as has been mentioned, Armenia and Georgia are both countries that put the respect and the protection of human rights at the very top of the national agenda. And as the Prime Minister mentioned, in the last year, we here in Armenia have enjoyed the new Armenia following the transformational
peaceful revolution of April and May last year. And yet, even in these countries, as has been mentioned by the previous speakers, these issues are very complex. Many issues are actually lying at the border of private and public domains. One can say at times invoking competing rights. For example, the scope of religion in public schools, the ability to freely express views about religion in the public sphere, in social media space, in mass media, in political life, and in the justice sector, just to name a few of these issues. So these are not easy, but that's exactly why we are all here, and why this conversation today is so fundamentally important. The topic of freedom of religion also fits very well with the Secretary General's focus on the prevention of conflict. Too often in the past, conflicts, both ancient and recent conflicts between or within states, have been fueled by the discrimination of specific groups, including on religious grounds, as well as the lack of mutual trust. And in fact, it is estimated that 3/4 of the world's major conflicts currently have cultural dimensions. So bridging the gap between cultures is both urgent and necessary for peace, stability, and development. And interreligious dialogue is a powerful tool to help achieve that. I would say there's also often a misconception in some corners that religious faiths are not engaged in the promotion of human rights in a formal sense, as we understand it. But this is clearly not the case. The United Nations and others in the international community are working closely with many different faith-based organizations in many different areas. We will hear a bit later about the Faith for Rights initiative of the Office of the High Commissioner for Human Rights, for example, which catalyzes the involvement of religious communities in the promotion and protection of human rights. Here in Armenia, the United Nations is very proud and honored to work with the Armenian Apostolic Church, with the Armenian Roundtable, with other Christian denominations who are also here present, and other faiths to promote human rights and the achievement of the sustainable development, both social and economic development for the country. And this range is quite broad, from helping to prevent domestic violence, to improving gender equality, to reducing the harmful effects of prenatal sex selection, to even promoting environmental education awareness and the sustainable development goals more broadly. Of course, we also partner with the international community in these efforts. I would note in particular our partnerships with the European Union, helping through the UN Joint Program on Human Rights to implement some of the EU budgetary support targeting anti-discrimination issues, including the right to freedom of religion and belief in this country. So I think I would finally join Ambassador Duma in recognizing the important initiative launched both by Prime Minister Phashinian and His Holiness the Catholicos Gregorian II to launch the working group on state relations in March of this year. We see this as a very important mechanism and tool to work through these complex issues as we move ahead. So I hope, finally, that today will meet the ambition of the organizers and all of us here, and we are very confident that it will. That during the sessions and in between the sessions, we can move forward towards fulfilling the realization, the aspirations, both of Article 18 of the Universal Declaration of Human Rights, but also the aspirations of all of the people, of the governments of Georgia, of Armenia, and beyond, to live together in these two wonderful countries, the region, and globally, to exercise everyone's human rights in full freedom and peace with development. So let me say Shema Kalatum, Didi Matova, in Georgia, Matova Kmetz, Paraskevia. Thank God for the flag. Բարշակ, եվրաչապես, ոչ դերչում, ինչպես ասում են, խոսքը ժամանում են Եվրասիա համագործակցություն հիմնադրամի տնօրեն, կարող Եվրոպե դաշտը։
Շնորհակալություն հարգելի պարոն վարչապետ, հարգելի հյուրեր, այժմ մի քանի անգլերեն լեզվով անգլերեն ասված ելույթներից հետո ես կրկին խոսում եմ լսել հայերեն եւ շատ ուրախ եմ այդպես տեսնել մի շատ պատճառներով։ Պատճառ համար մեկ, որ մենք այժմ նստած ենք պետության բարձրագույն ներկայացուցիչի հետ միասին եւ գնալով ենք միասին հարցերը։ Մենք որպես հասարակական կազմակերպություն, որը ունի ոչ մի պաշտոնական ստատուս եւ միջազգային հանրությունը մեզ հետ միասին։ Առաջներում միջազգային հանրությունը մեզ հետ միասին քննարկում էր այսպիսի հարցեր, սակայն պետությունը եւ կառավարությունը բոլոր բացառություններից բացի երբևէ այսպիսի ակտիվ մասնակցություն այս հարցերի։ Երկրորդը իհարկե ես ուզում եմ նշել Հայաստան-Վրաստան միասնական այս հարցերին, որը առանձին բանալու։ Մեր կազմակերպությունը ընդհանրապես եթե որոշակի ուժ ունի, նրանում է կայանում, որ մենք կարողանում ենք հավաքել մարդկանց, որոնք այլապես չէին հանդիպի։ Մենք աշխատում ենք Հայաստան-Ադրբեջան երկխոսության վրա, մենք աշխատում ենք Հայաստան-Թուրքիա երկխոսության վրա, մենք աշխատում ենք կրոնական կազմակերպություններին բերելով միասին եւ միասին քննարկելով այն դժվար հարցերը, որոնք նշեցին մեր բոլոր նախորդ խոսողները։ Ես թվում է, թե Հայաստան-Վրաստան երկխոսության համար երբևէ ոչ մի արգելք չի եղել եւ պիտի որ այն անընդհատ տեղի ունենա։ Սակայն չնայած նաեւ վերջին տարիների եւ հատկապես վերջին տարվա ակտիվացմանը այս երկխոսության միևնույն է այնպիսի զգացում ունեմ ես, որ ամեն անգամ երբ այսպիսի առիթ է ստեղծվում, սա հատուկ առիթ է։ Ես ամենայն դեպքում զգում եմ, որ մեր տարածաշրջանային կապերը, մեր հյուսվածքը միմյանց հետ միևնույն է դեռ շատ ու շատ տեղ ունի դարձանալու։ Դրա համար ես ողջունում եմ Վրաստանի մեր հյուրերին եւ ցանկանում նաեւ որպեսզի այս կոնֆերանսի արդյունքում կոնկրետ գաղափարներ մշակվեն հենց վրացական Հայաստան-Վրաստան միասնական ինչ-որ հարցեր շարունակելու քննարկել, որ դա տեղի ունենա ոչ միայն կոնֆերանսից կոնֆերանս։ Բայց կոնֆերանսները սարսափելի կարևոր են եւ այդ առումով իհարկե մենք չենք կարող մոռանալ, որ սա տեղի ունենում շնորհիվ Նիդերլանդների կառավարության եւ շնորհիվ կրոնի, որը իր առանձնահատուկ ջանքն է ներդրել, որպեսզի այս ծրագիրը կայանա։ Եվ այդ առումով պիտի ասեմ, որ մեր համագործակցությունը արդեն մի քանի տարի շարունակվում է եւ այդ համագործակցության շնորհիվ մենք կարողացել ենք կրկին որոշակի սահման անցնել ոչ միայն այս կոնֆերանսը իրագործելու համար, ոչ միայն ժողովրդական տարբեր կազմակերպությունների մի սեղանի շուրջ հավաքելու առումով, այլև Հայաստանում տեղի ունեցող գործընթացների նկատմամբ մարդկանց վերաբերմունքի միջև կամոջներ ստեղծելու առումով։ Ես օրինակ կբերեմ ինձ համար առանձնապես կարևոր մի արդյունք, դա այն հետազոտությունն է, որ մենք արեցինք 2 տարի առաջ հանդուրժողականության եւ անհանդուրժողականության դրսեւորումները հայ գրականության մեջ։ Այս հետազոտությունը մինչև հիմա արդեն ամբողջ տպաքանակը վարվել է, շատ մեծ նշանակություն ունի, օգտագործվում է շատ լայնորեն ամբողջ Հայաստանում մեջ եւ դա ցույց է տալիս մեր մեծուտաբանության սկզբունքներից մեկը, որ մենք ոչ թե այսպես ասած աշխատում ենք որպես հասարակական կազմակերպություն այն խավերի, այն խմբերի հետ, որոնք համաձայն են, այլ մենք փորձում ենք դուրս գալ դեպի հայաստանյան հասարակության այն խմբերը, որոնք լավ չեն հասկանում ժամանակակից արժեքները, նրանք ավանդական արժեքների պաշտպան են։ Գրականությունը ողջ հայ ժողովուրդն է սիրում, եւ ես այսպիսի ժամանակակից եւ տարօրինակ հնչող արժեքներ, ինչպես հանդուրժողականությունը, ուսումնասիրում են գրականությունը վերլուծելով, դա հետաքրքրություն է առաջացնում դեպի
այն արժեքները, դեպի այն օրենքները, դեպի այն գործը, որով զբաղված է մեր կազմակերպությունը, քաղաքացիական հասարակությունը եւ միջազգային հանրությունը։ Այդպիսով մենք փորձում ենք ոչ թե, այսպես ասած, կոնֆլիկտային ձևով, այլ ինչպես եւ մնացած մեր բոլոր պրոյեկտներում երկխոսության ձևով անդրադառնալ այն հարցին, որ մեր հասարակությունը շատ բաժան եղած վիճակում է նրանց միջև, որոնք ավանդական արժեքներին են հետևում եւ նրանց միջև, որոնք հետևում են, այսպես ասած, ժամանակակից կամ մոդեռն արժեքներին։ Իրականում դա արհեստական բաժանություն։ Եվ այդ առումով պարոն վարչապետը նշեց մի շատ կարևոր թեզ, որը մեզ համար է առանցքային մեր աշխատանքի մեջ։ Մենք համարում ենք, որ մարդը միասնական երևույթ է, որ նրա ինքնությունների տարբեր դրսևորումները, տարբեր կտրվածքները միմյանց հետ կոնֆլիկտի մեջ չեն։ Մենք չենք հավանում, որ մեկը աշխատակից է, հետո հայր է կամ դասատու է, հետո մայր է, տարբեր ժամանակ, տարբեր ինքնություններով։ Մենք փորձում ենք մարդուն, եւ դա է մարդու իրավունքների մոտեցման ուղղությունը, դիտարկել որպես մեկ ամբողջություն, իր բոլոր դրսևորումներով։ Եվ այստեղ իհարկե քննարկումը, թե ինչ կարող է տալ կրոնը այդ մոտեցմանը, ինձ թվում է շատ կարևոր։ Արդեն ասվեց շատ բաներ, որոնց ես արդեն կարիք ունեմ անդրադառնալու արժեքների նորացման վերաբերյալ, որը մեր կազմակերպությունը նույնպես շատ կարևոր է համարում։ Ես կրկին շնորհակալություն եմ հայտնում պարոն վարչապետին, բոլոր քույրերին, որ նրան այսօր այստեղ են, եւ ես համոզված եմ, որ մենք հետաքրքիր քննարկումներ կունենանք, որոնք հետո կդառնան նորից ուղեցույց, որպեսզի մեր հասարակությունը, մեր Վրաստանի հասարակությունը, միջազգային հանրությունը, գուցե եւ մեր կառավարությունները որոշակի քայլեր ձեռնարկեն ավելի հստակ հիմք ունենալով, թե դեպի ուր շարժվել այս հետաքրքրագույն հարցերի վերաբերյալ։ Շատ շնորհակալություն։ Բոլոր բանախոսներին այս մասը ավարտում ենք, բայց պարոն Փաշինյան, ձեր ցուցակությամբ նաև ուզենք ձեզ հետ լուսանկարվել, պայմանավորվել ենք, այդպես որ կդիտուք հետո ուրիշ որ կմիանա։ Շնորհակալություն։